143. Ձեռնարկել համապատասխան միջոցներ օդի աղտոտվածությունը չափող սարքերից ստացված տվյալների հասանելիությունը բոլորի համար ապահովելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Երևան քաղաքում տեղադրված օդի որակի չափիչ սարքերից ստացված տվյալներով և Երևանում ներդրված GIS պորտալի հնարավորությունները օգտագործելով մշակել ենք օդի փոշով աղտոտվածության ցուցանիշների տեղեկատվական հարթակ։ Այսօր այն կհրապարակվի Երևանային կայքում, ահա այն այսպիսի տեսք ունի, համառոտ ներկայացնեմ, թե ինչ հնարավորություններ են ձեռում։ Կենտրոնում քարտեզն է, որտեղ երևում է սենսորների տեղադիրքերը, ձախ կողմում դրանց հասցեներն են և աջում սենսորներից ստացված ցուցիչները։ Ինչ են ներկայացնում այս ցուցիչները, օրինակ PM2.5-11.9, սա 1 խորանարդ մետր օդում մինչև 2.5 միկրոն մեծությամբ փոշու հատիկների պարունակությունն է արտահայտված միկրոգրամներով։ Հարթակը առաջնային բացելուց այստեղ երևում է միջինացված ցուցանիշը բոլոր չափիչների կտրվածքով 1 օրյա, 1 շաբաթյա և 1 ամսյա։ Սա հնարավորություն է տալիս դիտարկել ամբողջ քաղաքում, այսպես ասած, փոշու աղտոտվածության ֆոնը։ Իհարկե, առկա է հնարավորություն կետային դիտարկել ամեն հասցեում, տեսնել դրա առցանց եկող տվյալները, ինչպես նաև դրա միջինացված տվյալները, ընտրել ցանկացած ամսաթիվ և ժամանակահատված ժամ նույնիսկ։ Հարթակի ձախ կողմի ներքևի մասում ունենք 3 սահմանային ցուցիչներ, մինչև 12 միկրոգրամը 1 խորանարդ մետր օդում համարվում է ոչ վտանգավոր և նորմալ, 12-ից 35-ը դա միջին ցուցանիշն է և 35-ից բարձր, սա արդեն սահմանային շեմի գերազանցումն է։ Ներքևում գրաֆիկի վրա այս շեմի գերազանցումները ամեն մի ցուցիչի համար կետային երևում է, հիմնականում այսքանն է, շատ պարզ է, շատ հասկանալի, կարծում եմ մեր քաղաքացիները կարող են օգտվել։ Շատ բարի, շնորհակալ եմ պարոն Մանուկյան, և այսօրվանից այս հարթակը դառնում է հասանելի բոլորի համար, ովքեր որ կցանկանան համապատասխանաբար ծանոթանալ փոշու հենց տվյալներին, փոշու վերաբերյալ տվյալներին, և ուզում եմ նաև հիշեցնել, որ այս աշխատանքները և այս սարքերի տեղադրման աշխատանքները շարունակական են, մենք բոլոր վարչական շրջաններում պետք է ունենանք տեղադրված համապատասխան սարքեր, և այդ տվյալները նույնպես հրապարակենք։ Ինչպես նաև ուզում եմ հիշեցնել պարոն Ղուկասյան, որ քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությունը պետք է ունենա հնարավորություն այս ընթացիկ տվյալներից օգտվելու և ավականու որոշման համաձայն բոլոր այն հատվածներում, որտեղ որ փոշու անկանոն անտրամաբանական ծավալների ավելացում է նկատում համապատասխան շինարարական ընկերություններին, որոնք որ գործում են այդ հատվածում, համապատասխան գործողություններն իրականացնի։ Հաջորդը։ Բնապահպանության ֆինանսական կոմունալ տնտեսության վարչություններին հսկողական 94, զեկուցել Հրազդանի Կիրճին բնապահպանական